Վարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացել են մեզ։ Կոտայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում Վարելույս առավոտյան ծրագիրն է։ Սիրով ողջունում եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եւ առաջարկում առաջիկան 1 ժամը անցկացնել անպայման մեզ հետ։ Իսկ մենք փորձելու ենք մեր ստեղծագործական թիմով ամեն ինչ անել, որպեսզի ձեր առավոտը էլ ավելի հետաքրքիր լինի։ Այսօր նոյեմբերի 8-ն է, տարվա 312-րդ օրն է, իսկ օրը արդեն 3-շաբթի է։ Դե ինչ օրվա դրական 1 կտրված է, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ տաղավար եւ իհարկե շարունակել մեր այսօրվա Բարելույսը։ Գնացինք։ Եթե ցանկանում եք, որպեսզի ձեր առավոտը լցված լինի դրական լիցքերով, ապա անպայման պետք է միանաք Կոտայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերին և դիտեք Բարելույս առավոտյան ծրագիրը։ Այսօր նոյեմբերի 8-ին ռադիոլոգների Եվրոպական ընկերության, Հյուսիսային Ամերիկայի ռադիոլոգների ընկերակցության և ռադիոլոգիայի Ամերիկյան քոլեջի նախաձեռնությամբ ռադիոլոգիայի միջազգային օրն է նշվում։ 1895 թվականի նոյեմբերի 8-ին Վիլհելմ Կոնրադ Ռենտգենը ռենտգենյան ճառագայթման հայտնագործմամբ նոր բժշկական դիսցիպլինի ռադիոլոգիայի հիմքն է դրել։ Այս օրը այն ժամանակակից բժշկության անբաժանելի մասն է կազմում և մի շարք հիվանդությունների ախտորոշման ու բուժման նպատակով իոնիզացնող ճառագայթման հնարավորություններն ուսումնասիրում։ Ընդ որում խոսքը նաև այն հիվանդությունների մասին է, որոնք հենց նույն իոնիզացնող ճառագայթման ազդեցությամբ են ի հայտ գալիս։ Իսկ զբանը ռադիոլոգիան միայն էլեկտրամագնիսական էներգիայի կիրառման հնարավորություն էր դիտարկում, սակայն այսօր արդեն ուղղությունը ոչ միայն ռենտգենյան ճառագայթներ է կիրառում, այլ նաև բարձր է հաճախականության ալիքներ, մագնիսական դաշտեր և ճառագայթման այլ եղանակներ։ Ռադիոլոգիայի միջազգային օրը 2012 թվականից նշվում է ուղղության և կիրառման եղանակների մասին տեղեկացվածությանը խթան հաղորդելու համար, ուստի բազմաթիվ երկրներում այսօր ռադիոլոգիայի մասին տեղեկատվության տարածմանը միտված տարատեսակ միջոցառումներ են իրականացվում։ Այսօր ծնվել է դերասան Սերգեյ Դանիելյանը, ծնվել է 1964 թվականին, հայ դերասան, հաղորդավար, հիմնականում հանդես է գալիս հումորային ժանրում, զբաղվում է քաղաքական երգիծանքով, քաղաքացիական ակտիվ գործնեություն է նաև ծավալում։ Սերգեյ Դանիելյանը ծնվել է, ինչպես նշեցի, 1964 թվականին Երևան քաղաքում, սովորել է Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական մանկավարժական ինստիտուտի պատմագիտական բաժնում, այնուհետև ուսումը շարունակել է Երևանի Գեղարվեստի Հատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետում, 1982-ից 85 թվականներին ծառայել է խորհրդային բանակում։ 1994 թվականից որպես դերասան աշխատել է Ստանիսլավսկու անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնում, ապա Փոսի թատրոնում։ 1995 թվականից աշխատել է Երևանի Գոյ թատրոնում լաբորատորիայում, նախ որպես բեմի բանվոր, ապա նաև դերասան։ Նույն թվականից աշխատել է Արհեռուստաընկերությունում որպես հաղորդավար և հումորիստ։ 1998 թվականին ռեժիսոր Միքայել Վաթինյանի հետ հիմնել է Իո Էքսպերիմենտալ Մնջախաղի թատրոնը, որտեղ հեղինակել է մի շարք ներկայացումներ։ 2005 թվականից աշխատել է նաև Երևանի պետական կամերային երաժշտական թատրոնում որպես դերասան։ Սերգեյ Դանիելյանը խաղացել է դրամատիկական և մնջախաղային բազմաթիվ դերեր, նրա խաղացած ներկայացումներից են Միշել Դե Գերեդերդորդի Ռենգեղջուրը, Վիլյամ Սարոյանի Օպերա Օպերա, Մոլիերի Դոն Ժուան, Ժան Անյուի Նվագախումբը և այլն։ Հանդես է եկել նաև մոնո ներկայացումներում, այդ թվում Ճամպրուկ, Սերյոժիկ, Շարքային Դանիելյան և Խանգարող Հանգամանքը։ Դե ինչ, նորավորում ենք ծննդյան օրվա արթիվ, այս պայն առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ տաղավար և եթերը շարունակել արդեն իմ այսօրվա հյուրի հետ։ Գնացինք։ Դե ինչ, վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես Բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեր եթերին։ Ինձ միացավ իմ այսօրվա հյուրը, շտապեմ սիրով ներկայացնել և այսպես Մաց Քուլ կենտրոնի տնօրեն Ռիմա Ղավալյան, Բարելույս։ Սիմա, աներեղություն, ներեղություն։ Բայց հետաքրքիր է, որ ներքևում երբ ճշտեցի, մի տեսակ Ռիմա լսեցի։ Ռիմա, շատ են այդպես լսում, գիտեք, չէ, մի քիչ որ Սիման երևի քիչ է օգտակար։ Այո, այո, Սիմա Ղավալյան, շատ լավ, Սիմա ջան, Բարելույս, ինչպես եք։ Փառք Աստծո։ Սիմա ջան, ես ավանդական հարց ունեմ, որ իմ բոլոր հյուրերին անխտիկ տալիս եմ, եւ դուք բացառություն չեք։ Ինչպես եք սկսում առհասարակ ձեր առավոտը։
Այի մարավատները ամենասիրուն ու գեղեցիկն է, որտեմ ինձ միշտ առավոտյան արդնասմ է իմ փոքրիկ բալիկը, նենց որ երջանիք։ Հրաշալի է, բայց ինձ թվում է ամեն դեպքում, երբ երեխան արտնասնում է, նաև ցանկություն կա քնելու։ Անպայման, բայց իր հետ ինքը չի թողնի, դու քնես։ Միանշանակ դա կհասկանան հատկապես այն մարդիկ, ովքեր ունեն բալիկներ։ Անպայման։ Շատ լավ, Ռիմա ջան, այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր կենտրոնի մասին, կենտրոն, որը այս պահին ինձ թվում է բավական պահանջարկ ունեցող կենտրոն է համարվում, նմանատիպ կենտրոնները, և ես բավական հարցեր ունեմ, հարցեր եմ ուղղելու ձեզ, և ցանկություն ունեմ ստանալու այդ հարցերի պատասխանները եւ վստահ եմ, որ մեր հեռուստադիտողներն էլ բավականին հարցեր կունենան, որ ես իմ միջոցով անպայման կստանան այդ պատասխանները։ Նախքան անցնել այսպես բուն հարցերին, նախ հարցնեմ, ինչպես ստեղծվեց կենտրոնը, քանի տարի այն գործում եւ ինչպես հիմնադրվեց, պատմեք մի փոքր։ Կենտրոնը ստեղծվեց 4 տարի առաջ, լրիվ հետաքրքիր ձևով, տղայի սենզին կստանում է մենթալ թվաբանության, և սկսեցի առնչվել մենթալ թվաբանության հետ։ Հասկացա, որ ինքը հիանալի զարգացողություն առաջացնում երեխայի մոտ, փաստը տղաս էր։ Եվ այդպես ստեղծեցի իմ կենտրոնը, Մածկուլը, որը գլխավորապես եղավ մենթալ թվաբանություն, հետո արդեն իր մեջ ներառեց մաթեմատիկական պարապմունքները նույնպես։ Շատ լավ, իսկ որ տարիքային երեխաները կարող են ձեզ մոտ գալ սովորելու։ Մենթալ թվաբանությանը միայն մասնակցում են 5-ից 8 տարեկան, բաժանում ենք խմբերի 5-ից 6 տարեկանների խումբ և 7-ից 8 տարեկանների խումբ, այսինքն փոքրիկները։ Իսկ մաթեմատիկան 5-րդ դասարանից մինչև ավագ դասարաններ։ Ահա, պարզ է։ Այսինքն 5-ից սկսած կարող են գալ մինչև 12-րդ դասարան, այո։ Շատ լավ։ Մի այսպիսի հարց ունեմ։ Ես բավական այսպես լսել եմ մենթալ թվաբանության մասին և բնականաբար վստահ եմ, դուք էլ եք լսել այն կարծիքները, որ մենթալ թվաբանությունը հնա երեխային ինչ-որ բթացնող հատկություն ունի և այլն և այլն։ Այ այսօր եկեք մեր եթերից այս հարցին պատասխան տանք և վստահ եմ մեր հեռուստադիտողներն էլ ստանալով այդ հարցի պատասխանը, հնարավոր է հետագայում նաև իրենց երեխաներին ուղղորդեն մենթալ թվաբանության։ Եկեք խոսենք ինչ է մենթալ թվաբանությունը և վերադառնանք հենց բուն ձեր տրված հարցին։ Ուրեմն մենթալ թվաբանությունը ասում են արագ հաշվարկ, չէ՞, բայց իրականում այդ արագ հաշվարկը հատուկ բանաձևերի միջոցով իրականացվում է, որ երեխան կարողանա երկու կիսագնդերը աշխատացնի։ Այսինքն ինքը զարգացման մի լուրջ մարզիչ գործոն է հանդիսանում։ Մենք ինչու ենք գնում մարզասրահ, մեր մարմինը մարզում ենք։ Պարտադիր չի, չէ՞, բայց հասկանենք, որ մեզ անհրաժեշտ է դա կյանքում ճիշտ առողջ լինելու համար։ Այդպես էլ ուղեղի մարզում է սա, որ երեխան փորձում է իր ուղեղը մարզել։ Ինչպես է իրականացվում դա, հիմա կխոսեմ այս թվային տախտակի մասին, թե ինչպես են սրան միջոցով ուղեղը մարզում։ Ինձ միշտ հետաքրքրել է այս տախտակը, երբեք չեմ առնչվել։ Հիմա կասեմ, ուրեմն ինչ է կատարվում աչև ձախ կիսագնդերի հետ։ Մենք բոլորս մեր գիտեք, ձախ կիսագունդն ենք, չէ՞, աշխատացնում իրականում, ոչ թե աչա, աչա այնտեղ քնած իր համար ապրում է։ Ձախ կիսագունդի ի՞նչ է, մտքի վելուծումն է իրականացնում, տրամաբանությունն է մեզ ուղորդում թույլ տալի, այդպեսի աղբյուրա, որով տրամաբանություն է զարգանում, իսկ աչք կիսագունդը դա երևակայությունն է, դա հույզերն են, այդպեսի աղբյուր է։ Ուրեմն ինչ էր ասում Էնշտեյնը, ասում էր, երբ որ գիտելիքը ավելի կարևոր չէ, քան երևակայություն, ասում էր, երևակայություն իր մեջ մի ամբողջ աշխարհ ունի, իսկ գիտելիքը սահմանափակ է։ Այսինքն մենք երեխային ինչ ենք տալիս, երևակայություն, ինչպես։ Ուրեմն այս յուրաքանչյուր գնդիկ իրանից ներկայացված թիվ, այսինքն սա մեկ թիվն է, չէ՞, ենթադրենք։ Վերևի շարիկ գնդիկը ոչ մեկ չի պատկերում, որ 5 թիվն է, այսինքն որ երեխային ասում ես 5, ինքը սա է կատարում։ Այս թվային թախտակյանը ապակ սարք է, սրանք էլ են ապակ սարքեր, սա երեխայի համար է, տարբերություն նկատում եք, սա մագնիսով է, որ չընգնեն այս հատիկները, երեխան կարողանա հեռվից նկատի, դու ինչպես ես աշխատում։ Իսկ սա իր մոտ է դնում։ Երբ որ մենք երեխայի սկզնական մեկ ամիսը թույլ ենք տալիս աշխատել թվերի հետ, ասենք ասում ենք 22, երեխան հավաքում է 2-2, տեսնեք ինքը 22-ին ինչա պատկերացնում, 2-2, 27 կամ 37, 3 և 5-2, 7, այսպես որ անում է, մի ամիս հետո ասում ենք մի րոպե, հիմա սա մոռանում ենք, որի պատկերացնենք քար չէ, քարաշ դրված է այդ տախտակը, հիմա մատիկով բարձրացնում ենք 1, 5 և 1 դարձավորը, եխեն գիտի, 5, 1, 6, այսպես սովորում է թվային աշխատանք, այսինքն ոչ թե մենք հանճոր ենք ստեղծում, այլ ընդամենը իր մեջ այդ քնած պոտենցիալ արտասնում ենք, որ ինքը աճի,
Իսկ եթե դուք կենտրոնացում ես տալիս երեխային հիշողություն, չէ՞ զգացեք ինքը ինչ անում, հիշում այդ թվերը։ Երբ որ հիշողություն ենք զարգացնում, բնականաբար ինքը արդեն մի մեծ երևակայական աշխարհ է, չէ՞, ունենում իր մեջ։ Ոնց կասա բթացնի։ Իհարկե, իսկ այսինքն առաջնահերթ սա զարգացնում է երեխայի հիշողությունը։ Կարող ենք դա դիտել։ Կենտրոնացումը, պիտի կենտրոնանա, չէ՞ որ հիշի։ Եթե ինքը չկենտրոնանա, որ իր առջև դրված է աբակ սարք, ինքը չի կարալու հիշի։ Մի հատ կենտրոնացնում ենք, կենտրոնացի ասում ենք, մի հատ դու դե մտունես այդ սարքը, որը դու չես տեսնում, բայց կա երևակայական սարքը, որը կա քո առջև։ Ինքը սկսում է կենտրոնանալ եւ հիշողության միջոցով աշխատել։ Այսինքն այդ արագ հաշվարկը իրականում ոչ թե կատարում ենք ինքը թվաբանություն սովորի, այլ ընդհանեն ինչ է անում դրա միջոցով։ Հիշողությունն է զարգացնում, նպաստում է դեպի հիշողությանը։ Այս սարքը դրա համար է հենց նախատեսված, որ երեխան ավելի շատ տեսնի այս գնդիկները ու հետո սկսի այդ ամեն ինչը վերածի ասենց երևակայական աշխարհում։ Իսկ ես նկատել եմ նաև ովքեր որ գնում են մենթալ թվաբանության, ձերքերով են ինչ-որ բաներ անում։ Անպայման։ Այսինքն երբ հարց ես տալիս, ձերքերով ասենց ինչ-որ բաներ են անում եւ։ Դե հիմա ասեմ, երբ որ դասում ես 15-1-5, երեխան 15-ն է իր առջև տախտակի վրա աշխատում։ Չեմ մտածել։ 15-5, այս նույնը ինքը անում է ձերքերով։ Եվ այնտեղ մինուս արդեն հանում է, մյուսը բարձրացնում է։ Այսինքն ի՞նչ անում ձեռքերով։ Թվայ տախտակն է բարձրացնում, այդ գնդիկներն է բարձրացնում միջացնում, որը շատ-շատերը մտածում են, անգամ լսել էի, ասում էին, կարող այդ երեխաները խնդիրներ ունենում, թոսից սենց բաներ են անում, ոչ սիրելիներս, դա ընդամենը շարիկն է, այս գնդիկներն է բարձրացնում եւ իջացնում իր առջև դրած։ Ինքը երևակայական աբակ սարք է ունենում իր մոտ։ Երեխա ունեմ, ասում է, ես ունեմ դեղին գույնի աբակ, այսպես հորինում էր իր համար եւ այդ գույնը իր համար սիրելի էր ու սկսում էր դրա հետ աշխատել։ Մենթալ թվաբանությունը իրականում էլ եմ ասում, մաթեմատիկա մաթեմատիկոս չի դարձնում։ Հաճախ այդպեսի արտահայտություն եմ լսում, զանգում են ինքեր Խավալյան, կընդունեք երեխային, մենթալ թվաբանություն մաթեմատիկա չգիտի։ Հարգելի սա մաթեմատիկա չի ստեղծելու քո երեխայի համար, ինքը չի դարձնելու քեզ լուրջ մաթեմատիկոս։ Ընդհանրապես օգնելու, որ ինքը ավելի կենտրոնացված լսի ու սուրճին, ավելի արագ արդեն աշխատի, ինքնուրույն տնայիները գրի, միայն դրան է նպաստելու։ Իսկ դա դրանից հետո արդեն եթե իրենը եղավ մաթեմատիկան, ինքը լուրջ մաթեմատիկա կիմանա, եթե ոչ, ուրեմն կգտնի մեկ այլ ուղի, որը հենց իրենն է։ Պարտադիր չի մենթալ թվաբանությունը մաթեմատիկային օգնի, կարող է շատ լավ լեզուներ տիրապետի երեխան հիշողության շնորհիվ։ Այսինքն զարգացնում է երեխայի մոտ հիշողությունը եւ կենտրոնանալու կենտրոնացումը անպայման։ Այսինքն սա սուտ միֆ է, որ ինքը ասենց հանճար է դարձնում։ Չէ, ինքը հանճար չի դարձնում, ընդհանրապես երեխայի մեջ այդ պոտենցիալն է աճեցնում, որը շատ կարեւոր է։ Կարծեմ բոլորս էլ կուզենանք, որ մեր երեխաների մեջ այդ քնած այդ պոտենցիալը արտնասնենք ու զգանք որն է իրենցը։ Եվ ամենակարևորը, մենթալ թվաբանությամբ զբաղվող երեխան ունենում է իր խոսքը, իր միտքը։ Սկան դու կողքից ինչ ել ասես, իրանը չի, ինքը ունի իր սեփական ուղեղը արդեն մտածելու ու հանգելու։ Շատ լավ, շատ հետաքրքիր է իսկապես։ Մի ինձ հարց է ինձ հետաքրքիր։ Վերևի շարքը ամբողջությամբ 5-եր են։ Այո, ասենք 55, այսպես էլի։ Ահա, շատ լավ։ Ինձ թվում է ինչ-որ մի բան ես էլ կարողանամ անել, ամբողջությամբ պատկերացրեցի սարքը։ Այսինքն կան չէ բանաձևեր, օրինակ, եթե ասենք 18-ին պետքա գումարվի, ես իմ 23, չկա, չէ, ենթադրենք այդ շարիկն այդտեղ բանաձև կա 3-ի, ինքերը 7-ն է, 10-նյակ է դարձնում։ Այսինքն 7 հատը պետք է անի, որ 3-ը բարձրացնի։ Պատկերացրեք, ինքը բավականին լուրջ բան գործնեությունը, իրական խաղուպար չի էլի, սկզբից են աշխատում 9-ի հետ, որովհետև դեռ 9-ը շարիկ կա, չէ՞, 4 եւ 5։ Ոից հետո արդեն գալիս է բանաձևեր, փոքր ընկեր, մեծ ընկեր, փոքր ընկերը մ1-ի եւ 4-ի ընկերներն են, ահագին ինքը լուրջ գործընթաց է։ Եվ ինձ թվում է այս ամենից հետո բացառվում է, որ երեխան բթան է։ Իհարկե, սա ինչպես կարող բթանա, եթե դու մարզվում ես։ Այդքան սովորելուց հետո, մարզվելուց հետո, այդքան բանաձև կիրառելուց հետո, հիշելով այդ ամենը։ Իրենց շնորհիվ դու այնքան դու ինքդ ես մարզվում։ Երեխան աշակերտներ ունեմ, անկեղծ խոստովանում եմ, աշակերտ ունեմ, որ կարա ինձ գերազանցի։ Ես երբեմն ասենց կողքից նայում եմ, ասում եմ, հիանալի ես աշխատել, ավել են քեզ անցնում ես երեխան, նման դու լավ ես։ Եվ ինձ նույն ուսուցչի հենց գործը կայանում է նրանում եւ հաջողությունը կայանում է նրանում, որ իր աշակերտը իրեն անցնում է։ Անպայման։ Այդ դեպքում դու իսկապես քո աշխատանքը համարում ես լիարժեք կատարած։ Արդեն գիտես, որ աշխատել ես։ Իհարկե, իսկ ընդունակ երեխանով գալիս է ձեզ մոտ, այսինքն երեխաով ունի ընդունակություններ, այն որ զանգել էր այդ ծնողի մասին չի խոսքը, որքան ժամանակ է իրեն հարկավոր, որպեսզի ինքը տիրապետի մենթալ թվաբանությանը։ Մենթալ թվաբանությունը ընդհանրապես
ունենը մի տարի, տարի ու կեսը, ժամանակը իր գումարման եւ հանման։ Կա նաեւ բազմապատկման բաժանման լրիվ ուրիշ փուլ, գումարման համան փուլը, դա 1 տարի, տարի ու կես է տևում, որից հետո երեխան արդեն բնականաբար ավարտում է իր այդ գործունեությունը, ստանում համապատասխան դիպլոմ եւ այլն։ Բայց եթե կիսա թողեց, ուրեմն ինքը վերջ, չի մարզվում, պետք է անընդհատ աշխատի։ Նաեւ հակառակն էլ ասեմ, ավարտելուց հետո էլ երեխան պետք է տունը ինքը իրեն աշխատեցնի, մարզի իր ուղեղը։ Ինչ մարզան քանելու նման ինչ որ բան է։ Անընդհատ պետք է մարզի։ Այո, անընդհատ պետք է մարզի, որ ինքը անընդհատ կենտրոնանա, կենտրոնացման խնդիր ունենա, արագություն վերցնի, ավելի հեշտ է լինում ավարտած երեխայի համար, քան կիսատ թողած, այդպես էլ չի իմանում։ Փորձը ցույց է տվել, կներեք իհարկե, որ 10 հոգանոց խմբից կար ընդամենը 3-4 հոգին կա միջև տարուկես։ Ու դա նորմալ է, որովհետև դա բոլորին չի հասու։ Դե տեսեք ինչքան բանաձևեր են առաջանում։ Ամեն դեպքում բարդություն կա իր մեջ։ Իհարկե, բարդություն շատ կա, հավատացեք, ավելի շատ կա, քան պատկերացնում են, ասում են, դե ինչ է, տախտակ էլ երկու ցենս շփշփացնում ենք, չէ՞ թվեր է գրվում եւ այլն, չէ՞։ Կա ավելի բարդ է, քան պատկերացնում են։ Եվ հետո մաթեմատիկայի աշխարհը շատ հետաքրքիր աշխարհ է, թվերի աշխարհը։ Ամեն ինչ աշխարհ։ Երբ որ մտնում ես այդ աշխարհի մեջ, այդ թվերի մեջ ես մտնում, հետո չես կարողանում դուրս գալ։ Դե նկատեցիք, որ մեր տեխնիկան ամեն ինչ հենց մաթեմատիկայի չէ, մանավանդ այս դարը լրիվ մաթեմատիկայի աշխարհ է։ Իսկ եթե դու մաթեմատիկայից թերացար, ամեն ինչ պրոբլեմատիկ է դառնում քո կյանքում։ Այն իմ համար անգամ հումանիտար ուղղվածության մարդիկ պետք է գոնե որոշակիորեն պոտենցիալ ունենա մաթեմատիկայից, որ իրանց համար էլ կյանքում հեշտ լինի։ Կյանքում, ուղղակի զուտ կյանքում հեշտ լինի, որ կարողան ավելի ճիշտ ապրել։ Այդ նույն երբ ես սովորում եմ ուսանողական տարիներս հիշեցի, երբ մեր ուսուցիչը Դավիթ Հակոբյանը մեզ ասում էր, որ դուք պետք է նաև լավ մաթեմատիկա իմանաք դերասանական բաժնում, բոլորը ասում էին, բայց մաթեմատիկա մեզ ինչ է պետք, եւ մեր դասախոսը վաստակավոր արտիստ ասում էր, որ պետք է առհասարակ դերասանը նաև հաշվել իմանա բեմում։ Բեմում պետք է հաշվել իմանա, այո, երբ որ դու կարողանաս բեմում հաշվել, դու հաջողություն կունենաս որպես դերասան։ Ու մենք այդպես չենք ընկալում, իհարկե տարիներ հետո հասկանում ես, որ իսկապես մաթեմատիկան քեզ շատ է օգնում կյանքում։ Այո, բոլոր բնակավարներն քիչ է։ Իսկ օլիմպիադաներ լինում են ձեզ մոտ, այ երեխաները գալիս են, հաջողություններ են ունենում, իրենք պետք է ստվերում չմնան, միանշանակ ինչ որ այդ հաջողությունները նաև այլ հարթակներում պետք է ցույց տան։ Նոր որ ստեղծվել էր արդեն կենտրոնը, երևի մի 3-4 ամիս հետո մենք գնացինք դեպի համապետական օլիմպիադայի եւ գրավեցինք 3-րդ պատվավոր հորիզոնականը։ Դրանից հետո ցավոք սրտի արդեն կորոնավիրուս, այսպես պատերազմ եւ այլն առաջացան, որոնք կարծես թե թույլ չտվեցին օնլայն արդեն դարձավ հարթակը օլիմպիադաների, որի համար այդպես էլ չեղավ ճիշտ։ Օնլայնը չեմ ընդունում, ոչ մի օնլայն ճիշտ չի, չէ՞ կյանքում։ Դա էպիսի օլիմպիադաներ եղան, այսինքն օֆլայն միայն եղել է մի անգամ, որ գնացել ենք ու գրավել ենք 3-րդ հորիզոնականը։ Դրանից հետո արդեն բալիկի ծնունդը եղավ բնականաբար, այսինքն մեկ անգամ ենք լուրջ օլիմպիադայի մասնակցել։ Հուսով եմ առաջ Աստված մենք դեռ կունենանք շատ օլիմպիադաներ ու նաև հուսով եմ, որ հաջողություններ, հաջողություններ, այո։ Իհարկե, իսկ տարիքային այն նշեցինք, որ աշխատում եք 5-ից 6 տարեկան երեխաների հետ եւ իրենցից բարձր երեխաների հետ տարիքային, այ այստեղ դժվարությունների առաջ չեք կանգնում 5-ից 6 տարեկան երեխաների հետ աշխատելուց։ Չեմ ստի շատ, որովհետեւ իրենց հետ ուրեմն աշխատելուց պետք է խաղաս։ Այսինքն խաղի վերածես իրանց դասը, իրանք եթե իմանան եկել են քո այդ դասը սովորելու, պատրաստ չեն ընելու քեզ լսելու, քո այդ աշխատելու։ Ինչ են կանում ամեն օր, երբ ես գիտեմ այդ օրը ունեմ 5-ից 6 տարեկանների խումբ, մի մշակում եմ, մի խաղ։ Ենթադրենք ծափերով խաղ, որ պիտի խաղանք, իրանք քարանան, ես մենթալ հարցնեմ, կամ սարկ տամ, իրանք աշխատեն։ Այսինքն եթե ես չվերածեմ խաղի, իրանք երբևէ չեն լսելու, չեն կատարելու։ Իսկ խաղի շնորհիվ իրանք սկսում են աշխատել, այսինքն հասնում են այն արդյունքին, որը ես ուզում եի։ Ամենաբարձն է, որովհետև շատ մանկանում ես։ Ու ամենամաքուր աշխարհն է, ամենամաքուր, դու իրանց հետ այնքան մաքուր ու անվիծ ես դառնում։ Իսկ բնականաբար մեծերի հետ լրիվ ուրիշ է, պահանջկոտ չէ, բնակավար է, դու արդեն պահանջում ես, ավելի խիստ ես լինում, բնականաբար շատ դժվար է փոքրերի հետ աշխատել եւ միանշանակ շատ ավելի հաճելի։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ։ Իսկ երբ երեխաները ավարտում են, գնում են եւ այլն, հետո ցանկություն առաջանում է նորից գալու ձեր կենտրոն, ձեզ տեսնելու, շփում կա
Voi mă asnegite, că ne schantir vor steluțe, că ai meza eshorto, mi-a tcocnec, este în samul am avag în care mea gale, le-am gert. Oi, e să bahvele, mi-a spus probleme, iar agiți, că la când vor ucuți un tac inceanem, da, imam ora, amena care vor ne, badraniți meț, gnata, ca în chiam cum cica, de vnea ca ne baroc mem. Avelin asem, une mașachert, vori ierehane imarteni mașachertă, iat tare cam nehambument altva banuțean, zic când vorbesc cu nore marteni, am vedea pe el, vom văzi și te așacherti. Isc mai altva banuțean, avartați așacherniți, une așacherte, of cheri mocna canerine în galiseni, vin zocnumen, vorbesc usuțici, iar pe mine care o am asel, du ai schambieta așhati, este ai schambieta mașhatum, ca mai să mi pocă tu la izire ca n-ai spahin, ai spana zevăr, mașhati dihe, tu im hamar lor, iar în patraste usuți, ce e te avartum în arten. Ai zincan, ai zepcum care o în casel, vor ai ierehan de ofcher cu nerean hajoguțiun, nerean ai fcar o în așhatel zezmo. Am paiman, e mașhatum, este ieri cu așa chertunem, vor ai mega arten așhatel mi vor șurgea, nu, eu sunt, ies polul în hertov, sunt scanciumem, aceți ne luda, ancam vor pe smar. Anca vaș fi rang hascan în nahvor, dar șot barte, că ne lești. Vetul i-a închel și morana, i-a închel caruana, zargana, le tovat, ți-am mecert, cancium, ieți am ismec, ne cali și eu, cancium, cali se naș hatumen. Șat la vis că canitare vor zbaga mec manca vaș ruțeam? Da, și rectari. Da, asta ne cta, isca asta ne rintați cum e asta puțin nercen, iar el vor o vetev, amendem cum manca vaș ruțiun, asfața, amen mecin hasuce. Ite caruag diplomă vlin el manca vaș, paiți întandra pe scapciune el manca vaș ruțian het. Ai să întați cum e asta puțin nerci, manca vaș jaca în volor tu. Înțeleg? Ce-mi hapi, șot, am cam ierele vor roșile, vor ce m-aș hate, verce. Voi te șate în tumet, tu mici vierecnești, ce utiți vierecnești, aș hatu, mici să nu vor, șat șate, pe se mutați, mai zile cam utiți vierecnești, du aș hatu, mes așa gherti het, eschere chițe, tu e fortune zgale, așa gherti hamar, orba plan, tematic, stogel, e valin, e valin, scâne amboș, xan, ciorjam, du a promes de proțolul așa gherti hamar. E for, e să haci, mutați, mei, Verge, ce am zvau, m-am cavarut, am cagat ne-am ecuș așa, tank, dacă ne-am haito, inxinzo să mă miro pe slime. Hokov, ies m-am cavarut, ies ce-mi cara ce-aș hata, ies ce-aș aprume, mirențo, va așa chiar ne-ar aprume, ce-mi cara. E haito, inxinz, hascața, vor usucice, da ve, ve, cociume. Umeina sunt usucici, Hristos e nici eu, sunt, se ghiși cum ve, cociume, inca. E haito, o să știu ce este chiar cum voi ce mi-a dorit ce îmi poți. Sau mine care vor, nu care vor. E mi banel instituțiu mai pet că avele ați nem zer hoskin, zer tultu ce am vor, e vercio ai în atorin stornerinele, usuți ce cărtum, e mezați nu vor încas nume ai datorin. Iar că șat hagelie vor cărta ca nume în hasnum, dar șat care vor bane la ev. Ischete ier PV, spes poheic zer masna ghituțiune, spes informi, ce chitem, informi miceava irum, ce chitem cam mătațeic vor verge, ai leveș ce-mi spahabelu. Informi masna ghituțiun car vor cuzeic ait masna ghituțiun. Ce-i spahabelu? Ce-i spahabelu? Tu veri? Ești oriște hiș ce-am pat chirasum. Un michel, așa chertnele, hosel, așa chertnele, taș hatel, iren chenima. Ես ապրում եմ, ազնությամբ ապրում եմ, անգամ եղել է, երբ որ ես քնած եմ եղել, արթնացել եմ, ոյ այս խնդիր, որ այս սենց բացատրեմ վաղը, ոյ ին թույլը երեխան էլ կասկանա, ես ինչ էի ուզում ասել, ես պես ապրում եմ, ապրում իրենց ներաշխարով, իրենց կյանքով, գիտեք, երբ դու մտնում ես դասարան, առաջին մինչև գիտելիք տալ եմ, մինչև ինչ որ բան սովորեցնելը պետք է մի հատ ուսումնասիրես երեխաներին, իրենց աչքերը խոսելու են, իրենք ինչ հոգեվիճակի մեջ են, երեխակ այդ պայն քո այնքան մոտիվացիայի կարիք ունի, ուղղակի մոտիվացրու իրեն, այսինքն գնահատականը պետք է թույլ չլինի, էլի պետք է մոտիվացման համար լինի. Լինի երեխա, որ այդ պայն այնքան ընդհանրապես քո գկվանքի, քո ջերմ խոսքի կարիք ունի, ես կարծում եմ առաջնային պետք է դա անես, նոր արդեն ասնես քո դաս սովորեցնելուն կամ ինչ-որ գիտելիք տալուն, առաջնային պետք է երեխայի հոգուն դու ազդես, մոտիվացնես, երջանկացնես, ինքը պետք է ուրախ լինի, որ դու կաս ու վերջ։ Այ ինձ մի հարց հետաքրքրեց,
Այո, օրինակ, ես ունեցել եմ մաթեմատիկական ուղղվածություն եւ մեր գենետիկայում կա ամեն դեպքում մեր մեջ կա, որ մենք մաթեմատիկա սիրող ենք, սիրում ենք մաթեմատիկա։ Բայց նկատում եմ, որ իմ դստեր մոտ դեռ երկրորդ դասարան է, դեռ այդքան էլ մաթեմատիկան կարծես թե զարգացած չէ, երկրորդ դասարան է եւ դեռ ձեռքերով է փորձում հաշվել եւ այլն եւ այլն։ Իսկ կա, ես ունենամ հույս, որ մի ընթացք հետո հնարավոր է իր մոտ զարգանա մաթեմատիկան։ Անպայման, նախ գենը երբեք ջուր չի դառնում, եթե երեխա մեջ կա մաթեմատիկական գեն, վստահ եղեք, որ ինքը աճելու է մի պահ։ Դա կարելի լինի 5-րդ դասարան, 6-րդ դասարան, դուք զարմանաք, ասեք, ես են երեխան, որ թվերը մատերով էր հաշվում, անկեղծ եմ ասում, ես ունեցել եմ իմ կյանքի փորձով այդպիսի հաշակետ, որ պահ է եկել, ես զարմացել եմ, ոնց, այս երեխան այսքան լուրջ մաթեմատիկան կարողանում է գրի, ու հիշում եմ, ախր անցած այս երեխան չերեկաղով տակետակ գումարում աներ, ես ինչ քան է աճել, ասկան վստահ եղեք, մի քանի տարի հետո երբևէ որ հանդիպենք, դուք կասեք, ճիշտ է։ Իմ աստիկը փայլում է արդեն։ Դուք ինձ ուսադրեցիք, իսկապես ուսադրեցիք։ Ես անկեղծ եմ ասում, կտեսնեք։ Իսկ հաճախակ եք ընդունելություն ունենում կենտրոնում։ Ուրեմն պահանջարկը շատ-շատ է, ոչ թե խնդիրը այսպես մեզ ճանաչված լինելն է, ինքը հաճնում, քանի որ նոր հաճնում է կենտրոնը, քանի որ քիչ են, այսինքն չկա ընդհանրապես մենթալ թերապանությամբ այլ գործունեությամբ զբաղվող այլ մասնագետ, բնականաբար շատ-շատ է պահանջարկը։ Հաճախակի լինում է, բայց քանի որ բալիկս փոքր է եւ իմ խնամքի կարիքը շատ ավելի ունի, կներ են ինձ բոլոր մամաները, որ շատ են մերժում իրենց, 3 խումբ եմ օրեկան ընդամենը ունենում, մինչեւ ավարտում են, մյուս խումբն է արդեն գալիս, այսինքն ոչ շատ հաճախակի, բայց ունենում եմ։ Խնդիրը փոքրիկ բալիկից փոքր լինելն է, այ խոստանում եմ 4 տարեկանից հետո, երբ որ արդեն ինքը կա հաճախի մանկավարտեզ, ես կունենամ շատ-շատ խմբեր։ Եվ հետո այս դեպքում դուք հաղթացեք, որովհետև ձեր կրթած երեխաներն էլ ամեն դեպքում ձեզ աջ ձեռք են համարվում եւ հետո կարող են նաեւ իրենք խմբեր ունենալ ձեզ մոտ։ Անպայման, ես անգամ ասել եմ, որ դուք ինքներդ պետք է խումբ բացեք, մի քիչ էլ մեծացեք, եւ որ արդեն բնականաբար դպրոցի ուսումը շատ կարեւոր է, կավարտեք, դուք կիմանաք, որ ունեք եւս մի փաստաթուղթ, մի գիտելիք, որով կարաք քո կենտրոնն ունենաս, ես էլ կօգնեմ հնարավորն ամեն ինչով։ Իսկ որպես արդեն 13 տարվա փորձ ունեցող ուսուցիչ, մանկավար, ինչ խորհուրդ կտաք սկսնակ ուսուցիչներին, մարդիկ, ովքեր ուզում են այս ոլորտում լինել։ Այս ոլորտում թե ընդհանրապես։ Այս ոլորտում եւ ընդհանրապես։ Նախ ուրեմն խորհուրդ այս ոլորտին կարամ դամ, որ ընդամենը պետք է շատ լավ աշխատեն այդ բանաձևերի վրա, հիշեն, ու ամենակարևորը ասացի, փոքր երեխաներին պետք է շատ զգուշ լինեն։ Ընդհանրապես ուսուցիչ լինելուց դու պետք է շատ զգուշ քայլես այդ ճանապարհով, որովհետև եթե սայթաքեցիր, իր հետ ես մեծ փոթորիկներ ես բերել այդ սայթաքման մեջ, հիշողություններ, որոնք վատն են լինելու այդ երեխայի համար քո նկատմամբ, բայց կնդույն քո զգուշ պետք է քայլես այդ ճանապարհով։ Մենթալ թվաբանության հետ ինչ ասենց լուրջ ինչ որ խորհուրդներ չկան, ընդհանրապես երեխաների հետ հոգով լինել, փոքրանալ, մանկանալ, դառնալ իրենց տարիքի, ոչ թե իրանք պիտի գան հասնեն քեզ, այլ դու պիտի իջնես, դառնաս, հասնես իրանց, իրանց հետ սկսես աշխատել։ Իսկ մաթեմատիկայի, այսինքն դպրոցական ուսուց, ընդհանրապես դպրոցի ուսուցիչներին չեմ կարծում այնքան մեծ աճ ունեմ, որ կարողանամ, չէ, ինչ որ բան խորհուրդամ, այլ ընդհանրապես կխնդրեի, մեծ խնդրանք, շատ մեծ խնդրանք, որ մի կոտրեք ձեր երեխաների թևերը, թողեք աճեն իրենք, թույլ տվեք նրանք ճախրեն, եթե դու յուրաքանչյուր երեխային ասես, որ դու ամենակարող ես ու կարաս, վստահ եղ, ինքը կարողանալու է դա անել, ու պարտադիր չէ, որ այդ երեխան քո մաթեմատիկան ընտիր իմանա, թող ինքը հայոց լեզու ընտիր իմանա, ոչինչ, բայց դու իրան մոտիվացրու, մոտիվացրեք ձեր երեխաներին, թևեր տվեք, թող ճախրեն, ինչքան նա որը բարձր, բարձր թռնեն ու ասեն իրանց երազանքներին։ Իհարկե համաձայն եմ եւ հեչ պարտադիր չէ, օրինակ ես այս պահին ինձ վատ զգացի, որ ես իմ երեխային ստիպում եմ, որ ինքը մաթեմատիկա սովորի, եւ վերջո հնարավոր է ինքը հրաշալի այլ հայոց լեզվի թերապետի կամ չգիտեմ մեկ այլ լեզվի թերապետի կամ բնագիտական առարկաների մեջ իրեն ավելի լավ զգա, ինձ թվում է իսկապես պետք է իրենց ազատ թողնենք, իրենք կգտնեն իրենց ճախրելու միջավայրը, պետք է ուղղակի թույլ տան, որ իրենք ճախրեն, իրենք գտնեն, իրենք իմանան, որ թևեր ունեն, իրանց թվում է, չէ՞, թև կա ուղղակի գրելու եւ ոչ իրենց ուսերին թևեր կան, ու դա մենք ենք ուսուցիչն է, որ իրանց թույլ կտա իրենք ճախրեն դեպի վարձուկ։ Իհարկե համաձայն եմ, բայց նաեւ այնպես է, որ պետք է իմանալ մաթեմատիկա, շատ Շատ կարևոր, իսկապես այնքան կարևոր է։ Այս ինձ հետաքրքիր է նաև, սրանք տարբերվում են իրարից։ Չէ, ուրեմն հիշում եք, այո, մեր հեռուստադիտողին
Petrele ինչպես են լինում, տարբեր գույների, ձևերի, կարմերի, բայց պարզապես, հա, բայց կարևորը ինչն է, կարևորը որ մեջի գիտելիքը չէ՞ ավելին, այդ կարևոր չի, մեծ է, փոքր է, երկար է, փայտից է, տարբերությունը ո՞ն է, սա մագնիտներով է, որ չընգնեն այս գնդիկները կարողանաս դու ցուցադրես, իսկ սրանք ուղղակի այդպես աշխատանք է կատարում իր մոտ, սա մածկուլի հատուկ հեղինակային շատ լավ. Հետաքրքիր է, իսկապես հետաքրքիր է, և մի պահ հիշեցի, գիտեք ինչը, ես հիշեցի, որ մեր տանն էլ նմանատիպ սարք կար այն ժամանակ, չէ՞, ուրիշ հաշվի չէ՞ դրան, որովհետև այնտեղ նկատել եք, այս փայտը չկա մեջտեղի, հա, հետաքրքիր է, և վերևը մեկ շարիկները չկան, հա, հա, այ հիմա հիշեցի, որ ասացի, շատ են վերում, այդպես շատ, երբ որ ասում եմ, մենք պետք է աբակ սարք ցուցադրում ես, մեկ էլ տեսնում ես այդ հաշվիչները վերցրած գալիս են, բացարձակ փաստորեն կապ չունի, դրանք հաշվապահական, ինձ թվում է սա պատրաստել են նախատիպով, նրան նախատիպով են պատրաստել, դե իհարկե նրանք են հաշվիչներ եղել, բայց բավական երկար տարիներ ինչ զբաղվում են մենթալ-ծվաբանությամբ, ինքը մոտավորապես որքան պատմություն ունի, շատ շատ շատ, վերջի 20 տարին է որ եկել, այդքան էլ չկա, 10 քանի տարին է որ եկել է մտել Հայաստան, այսինքն ինքը շատ երկար տարիների անգամ չեն գտնում որտեղ է եղել հիմքը այդ մենթալ թվաբանության, միայն գիտեն որ չինացիները ամենաշատն են զբաղվել, այսինքն դե բնականաբար չէ ինչ գալիս է իրենց միջածով է գալի, իրենք են զբաղվել, հենց աբակն էլ կարծեմ իրենց ուսուցիչն է ստեղծել, չինացի ուսուցիչը, որի աբակուս լսած կլինեք, ինչա աբակ ուսումնասիրել, ընդհանրապես կպցրել են ուսը և դարձել է աբակ ուսումնասիրել, այսինքն իրանք բոլորը նույն ձևը, գնալով ամեն տեղ մտնելով Ռուսաստան տալիս ես ռուսական ինչ-որ մի որոշակի փոփոխություն, չէ, Հայաստանում դու տալիս ես քո մոտեցումը արդեն ուսման նկատմամբ, բայց քե յուրաքանչյուր երկիր մի փոքր մոտեցում է տալիս, բայց իհարկե հիմքը նույնն է, այո, նույնն է, շատ լավ, ինձ թվում է մենք այսօր կարողացանք մեր հեռուստադիտողին հետաքրքիր ինֆորմացիա փոխանցել, ամեն դեպքում ինձ համար էլ շատ հետաքրքիր, ես ստացա իմ հարցերի պատասխանները հատկապես այն մասով, որ ինձ միշտ թվացել է, թե սա հնարավոր է երեխաների մոտ ինչ-որ բթացման սինդրոմ առաջացնի և իրենք այլևս չցանկանան մաթեմատիկայով զբաղվել կամ կարծրանա իրենց մոտ այդ ունակությունները, բայց այսօր դուք կոտրեցիք այդ ամենը և եթերից շատ հեռուստադիտողների դուք այսօր իսկապես ապացուցեցիք, որ սա ուղեղի երկու կիսագունդն է աշխատացնում, այլ ոչ թե իսպար, այսպես ասած, վերացնում կիսագունդերը, չորացնում կիսագունդերը, ոչ մի բան չեն կարողանում, շատ լավ, եւ այս պահին կարող եք ողջունել այն հեռուստադիտողին, ովքեր ձեզ դիտում է, բոլորին ողջունում եմ, ես վստահ եմ, որ իմ աշակերտներն են դիտում, ողջունում եմ բոլորին, մի բան էլ ավելացնեմ, հա, ուրեմն երբ որ մենք անում ենք հանգստի ժամ, մենք հենց այնպես չենք վազվզում մենթալի ժամանակ, մենք երկու ծիսագնդերով նկարում ենք արջուկներ կամ չո պատկերն, այսինքն անգամ հանգիստը նպաստում է աջև ձախ կիսագնդերի զարգացմանը, շատ լավ, մենք նաև լուսանկարներ ունեինք, այս պահին ես կխնդրեմ, որպեսզի մեր հեռուստառեժիսորը լուսանկարները ցուցադրի մեր հեռուստադիտողների համար, տեսնենք ինչ լուսանկարներ են, ինձ էլ շատ հետաքրքիր, ահա պրոցեսի ընթացքի լուսանկարներ են փաստորեն, ահա, շատ լավ, իսկ իրենք ինչ հոգեբանությամբ են առհասարակ գալիս կենտրոն, մեծ մասը մտածում եմ գալիս է լա մաթեմատիկա սովորի դպրոցում, խեղճանում են, չէ, երեխաների մի որոշմամբ մաթեմատիկայից, ես ասում եմ, սա վերջ գալիս են դառնան հանճարներ մաթեմատիկայի, առաջնայինը դա է բացատրում, ասում ես փոքրիկ եթե փուճուրիկն է լինում, ասում ես փուճուր, դու ոչ թե հիմա մաթեմատիկա ես սովորելու, այլ միասին փորձելու ենք այդ աշխարհ ներմուծվենք, որ դու ավելի հեշտ սովորես մաթեմատիկան, բայց իրականում իսկապես շատ բարդ աշխարհ է, շատ հետաքրքիր աշխարհ է, եւ հետաքրքիր երևակայական մեծ աշխարհ է, եւ լայն հնարավորություն է տալիս նաեւ հետագայի համար, լայն հնարավորություն է, շատ, անգամ ասում եմ մենք այդ հանգստի ժամը լուսային սեղանիկ ենք պատրաստել, որ իրանք այդ ձեռքերով լուսային սեղանիկի վրա աշխատեն, այսինքն մենք անընդհատ աշխատում ենք երկու կիսագնդերի զարգացման համար, որ երեխան ճիշտ աշխատի երկու կիսագնդերով, ես իրաց միջոցով նաեւ ես ինքս իմ մյուս կիսագունդը սկսեցի աշխատացնել, ունեցել եմ աշակերտ, շատ
դեպքեր եղել, հիվանդանոցում էր պարկեր եւ աջ ձեռքն էր վնասված, ասում էր «Սանգիլ անքի, ավելի ես ծախով ամեն ինչ կարողանում արդեն անել»։ Ասում եմ, տեսնում ես, մենք աշխատել ենք անգամ դրա համար։ Տնից տեղից հեռու, բայց երբեմն վատ դեպքերում էլ անհրաժեշտ է լինում եւ օգնության է հասնում։ Շատ լավ, իսկապես շնորհակալ եմ, որ այսօր մեզ հյուրընկալվել եք մեզ մոտ եւ հետաքրքիր ինֆորմացիա մենք կարողացանք փոխանցել մեր հեռուստադիտողին։ Ձեզ հեռուստադիտողներ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա իմ հյուրը Մածքուլ կենտրոնի տնօրեն Սիմա Ղավալյանն է։ Ձեզ մաղթում եմ լավ օր, շատ աշակերտներ, խելացի աշակերտներ եւ թող ձեր կենտրոնից իսկապես դուրս գան շատ մարդիկ, ովքեր իսկապես հետո կկարողանան թվերի հետ լավ աշխատել։ Լեզու գտնել ամենակարևորը։ Լեզու գտնել հետ։ Շնորհակալ եմ առավոտը մեզ հետ անցկացրեցիք։ Շատ շնորհակալ եմ հրավերքի համար։ Էլի հեռուստադիտողներ, այս պահին կդիտենք երաժշտական տեսահոլովը, կվերադառնանք տաղավար և կշարունակենք եթերը։ Ահա վայելեցինք գեղեցիկ երաժշտություն, վերադարձանք տաղավար և սիրով շարունակում ենք մեր այսօրվա բարելույս, իսկ ես բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեր եթերին։ Այսօր ծնվել է Ալեն Դելոնը, Ալեն Ֆաբիեն Մորիս Մարսել Դելոն, ծնվել է 1935 թվականին, կինոյի և թատրոնի ֆրանսիացի դերասան, պրոդյուսեր, սցենարիստ, կինո աստղ, 1960-ից 1980-ականներին շատ կանանց տղամարդու իդյալ։ Արդեն 23 տարեկան հասակում Դելոնը հասել էր մեծ փառքի և հաճախ համեմատվում էր հետաքրքիր է, բայց լեզվի ինչ-որ խնդիրներ են վերջերս նկատում ինձ մոտ, և հաճախ համեմատվում էր ժամանակաշրջանի լավագույն դերասանների հետ, երբեմն կոչվելով Բրիջիթ Բարդոյի տղամարդ տեսակ։ Առավել հանրաճանաչություն է ձեռք բերել «Պայծառ արևի վրա», նկարահանված 1960 թվականին, «Ռոկոն և իր եղբայրները» նկարահանված 1961-ին, «Ընձառյուծը» նկարահանված 1963 թվականին, որը ներկայացվել է նաև Ոսկե գլոբուսի տղամարդկանց շրջանում ամենախոստումնալից նորեկ անվանակարգում, արժանացել է Սեզար մրցանակի «Մեր պատմությունը» ֆիլմում, 1984 թվականին նկարահանված, տղամարդու լավագույն դերակատարման համար, պատվավոր լեգիոնի շքանշանի սպա է։ Դերասանը մեծ հաջողություն ուներ խորհրդային կանանց շրջանում, նրա անունը զանգվածային գիտակցության մեջ դարձել էր հասարակ անուն։ Ալեն Դելոնը ծնվել է 1935 թվականին, ինչպես նշեցի, Փարիզի հարավում գտնվող Սո արվարձանային քաղաքում, Դելոնի մանկությունը անցել է Բուր-լա-Ռեն ոչ մեծ քաղաքում, ուր Դելոնի ծնողները տեղափոխվել էին տղայի ծնունդից մի քանի տարի առաջ։ Հայրը Ֆաբիեն Դելոնը ծագումով կորսիկացի է, ունեցել է սեփական կինոթատրոնը Ռինժա, մայրը Էդիթ Արնոլդը մասնագիտությամբ դեղագործ էր, ամուսնու կինոթատրոնում աշխատում էր որպես հսկիչ։ Ալենը 3 տարեկան էլ չկար, երբ ծնողները ամուսնալուծվեցին։ Մի քանի տարի Դելոնը ապրում էր դայակի տանը, այդ տարիների մասին դերասանը ջերմությամբ է հիշում։ Այդ ընտանիքը նաև իմ ընտանիքն էր, այնտեղ ինձ վերաբերվում էին անկեղծ սրտացավությամբ, այդտեղ են թափվել իմ առաջին մանկական արցունքները։ Դպրոցում սովորելու տարիներին ապագա դերասանը աչքի չեր ընկել օրինակելի վարքով, ինչի պատճառով նրան պարբերաբար հեռացնում էին դպրոցից։ Պոլն ու Էդիթը հասկանում էին, որ դասական կրթությունն Ալենի համար չէ, և որոշեցին Ալենին սովորեցնել երշիկագործություն։ Ալենը չհակաճառեց ու սկսեց սովորել։ Սովորելով 1 տարի և ստանալով դիպլոմ ու մասնագիտությամբ աշխատելու իրավունք, Դելոնը աշխատանքի անցավ մսավաճառի կրպակում, Լեյլը Ռոզում, որտեղ 3 ամիս աշխատելուց հետո տեղափոխվեց Փարիզի Սեն Շարլ փողոցում գտնվող երշիկների խանութ։ 1956 թվականին զորացրումից հետո Ալենը բանակային ընկերոջ հետ ուղևորվում է սկզբում Մարսել, որտեղ ծախսում է բանակում աշխատած գումարի կեսը, այնուհետև ուղևորվում Փարիզ։ Փարիզյան իր նոր ընկերների խորհրդով Ալենը որոշում է իր լուսանկարները ցույց տալ պրոդյուսերներին, սակայն մեկը մյուսի ետևից մերժում էին. «Դուք չափից շատ գեղեցիկ եք, ձեզ մոտ կարիերան չի ստացվի»։ Ալենին բացատրում էին պրոդյուսերները, սակայն ապակա դերասանը չէր վհատվում և շարունակում էր մասնակցել տարբեր կաստինգների և կինոփորձերի։ Այդպիսի կաստինգներից մեկի ժամանակ Դելոնը ծանոթանում է սկսնակ դերասան Ժան Կլոդ Բրիալի հետ, երիտասարդները ընկերներ են դառնում և 1956 թվականին նրանք ուղևորվում են Կաննի կինոփառատոնին, հույս ունենալով, որ այնտեղ նրանց կնկատեն։ Այնտեղ երիտասարդ Ալեն Դելոնին նկատեց ամերիկացի տաղանդների որսորդ իմպրեսարիո Հարի Ուլսոնը։ Նա փոխարինող էր փնտրում վերջերս կյանքից հեռացած Ջեյմս Դինին։ Ուլսոնը
Դելոնին ուղարկում է հռոմ կինոփորձերին մասնակցելու համար։ Դրանք հաջող են անցել Ուլսոնը Ալեն Դելոնին 7-ամյա պայմանագրով աշխատանք առաջարկեց Հոլիվուդում։ Պայմանագրի պարտադիր պայմանն էր համարվում անգլերենի իմացությունը, որն ապագա դերասանը պետք է սովորեր 3 տարվա ընթացքում։ Եվ իհարկե անգլերեն սովորելուց հետո Դելոնը սկսում է նկարահանվել բազմաթիվ ֆիլմերում։ Սակայն Ժան-Կլոդ Բրիալի ընկերոջը ծանոթացնում է հայտնի կինոռեժիսոր Իվ Ալեգրեի հետ։ Ալեգրեն Դելոնին համոզում է դերասանական կարիերան սկսել հայրենիքում և նրան ոչ մեծ դեր է առաջարկում իր կինոնկարում։ 1957 թվականին տեղի է ունեցել Ալեն Դելոնի դերասանական դեբյուտը, Իվ Ալեգրեի «Երբ միջամտում են կանայք» կինոնկարում։ Եվ դրանից հետո Դելոնին տեսնում ենք բազմաթիվ կինոնկարներում, և մինչև այսօր էլ նա համարվում է լավագույն դերասաններից մեկը ամբողջ դերասանական պատմության մեջ։ Այսքանը Ալեն Դելոնի մասին, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մեր այսօրվա եթերաժամանակը մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Հուսով եմ կարողացանք ձեզ կտրել ձեր առավոտյան հոգսերից և մի փոքր դրական փոխանցել մեր եթերից։ Դե ինչ լավ, մնացեք, մենք կհանդիպենք արդեն վաղը։